Հիսուսը վերադառնում է ու այլևս շատ շուտով։ Ամեն բան կատարվում է ու այս ամենը Իսրայելի շուրջը սկսված այս ռմբակոծությունը, սա աննախադեպ է։ Ուզում եմ ձեզ մի բան ասեմ, չեք կարծում, որ շուտով տաճարը կսկսվի վերակառուցվել։ Չեք կարծում, որ այս ամենը, այս ամեն խաղերը, այս ամեն ընդվզումները հենց տանում է դրան, որ շուտով տաճարը կկառուցվի, որը գազանի համար է։ Ու հակաքրիստոսը, այդ սուտ երրորդության մեկ անձը, Քրիստոսը գա եւ նստի Երուսաղեմի տաճարին ու ինքզինքը Աստված հռչակի եւ կոչի։ Գրված է Ղուկաս 12-ի 40-ը, շատ կարևոր խոսք է ասում Ղուկասը, ասում է. «Արդ դուք էլ պատրաստ եղէք, որտեւ այն ժամին, որ չէք կարծում, մարդու որդին կգա»։ Եթե պիտի ինչ-որ մեկի հետ հաշտվես, հաշտվի։ Եթե ինչ-որ մեկին պիտի ասես, քեզանից դրամ եմ գողացել, ասա։ Եթե ինչ-որ մեկին պիտի իսկապես ներես կամ ներողություն խնդրես, արա դա այսօր։ Հնարավոր է դու այսօր այլևս ունես քո վերջին հնարավորությունը ու հանդիպելու ես Տիրոջը։